Այս հետ Գարեգին Նժդեհի փողոցով անցնող յուրաքանչյուրին համար մեկ շենքի պատին փակցված հուշատախտակը կհիշեցնի. Այստեղ ապրել է բանասիրական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, սիրված դասախոս Յուրի Դավթյանը. Հուշատախտակի բացման արարողությունն էլ դավթյանական էր, համեստ, առանց պաթոսի, միայն մտերիմներով. Բացառիկ հայ, բացառիկ մարդ, բացառիկ լեզվաբանի հիշաքարի բացմանը, որին ես ճանաչել եմ և պատիվ եմ ունեցել պարզապես ընկերել լինելու, մենք սոսք կոնեկաներ չենք էլ։ Յուրի Դավթյանին մանրամասն ներկայացնելու կարիք կարելի ներկաները չունեն, որտեղ այստեղ ավարտվածները Յուրի Դավթյանին տարիներով են ճանաչել։ Եվ իբրև հայրենասեր, եւ իբրև ընտանիքի ամուսի, եւ իր ընտանիքի հայր, եւ իբրև ամուսի, եւ իբրև ընկեր, նա բացառիկ էր իր տեսակի մեջ։ Մի կարևոր մարդկային արատ նրան բնորոշ չի եղել երբեք։ Նախանց, որպես այդպիսի Յուրի Դավթյանի մեջ ես չեմ նկատել։ Մենք միմյանց հետ հարաբերվել ընկերություն ենք արել 3 տասնամյակի չափ։ Երբ ճանաչել եմ, նա ընդամենը գիտությունների թեկնածու էր, երիտասարդ վարվռում, ծով կապույտ աչկերով գրավիչ մի տղա, որի հետ մենք տարբեր հանձնաժողովներում ենք աշխատել ենք մեր մասնագիտությամբ, մասնակցել եմ երբեմն, քննարկել եմ ինձ հետ այն գրքերը, որոնք իրենց արժեքը այսօր էլ չեն կորցրել, եթե չասեմ, որ ավելի են արժևորվել։ Երբ ոչ բարով անցան այսպես կոչված բոլոնիական կրթական համակարգին, մեր ավանդական կրթական համակարգի շատ արժեքներ փլուզվեցին։ Յուրի Դավթյանի նման նվիրյալներն էին, որոնք կարագորեն իրենց տրված տաղանդի շնորհիվ ստեղծեցին գործնական դասագրքեր, և մեր երեխեքը գոնե այդ սերունդը բրծավ համատարած անգրագիտացումից Յուրի Դավթյանի գրքերի միջոցով։ Այսօր էլ ես առանցին դեպքերում գործացում եմ նրա ստեղծած գործնական դասագրքերը, որոնք մինչև այսօր չգերազանցված են։ Յուրի Դավթյան մարդու հիշատակը, քանի մենք կենդանի ենք, մեզ հետ շարժվելու, մեզ հետ ճանապարհ է անցնելու, որովհետև այդ մարդում է չկար որևէ գիծ, որը քննադատելի լիներ, մի բանում իհարկե անհանդուրժող է, անազնվության նկատմամբ։ Չէր կարող իր շրջապատում հանդուրժել անազնիվ մարդկանց, պատեհապաշտների, ստախոսների, որով դժբախտաբար այսօր մեր միջավայրը լինում է։ Յուրի Դավթյանի տեսակի բացակայությունը հնարավորություն տվեց այդ մոլախոտին աճելու, որտև նա անխնայորեն առանց ձևականությունների պայքարում էր այդ տեսակով։ Ես իմ խոնարհումն եմ բերում իմ ընկերոջ պայծառ հիշատակին, և ասում եմ, արժանի է, որ ամեն անցնող դարձող հայ կարդա ով է եղել Յուրի Դավթյանը, իր խոնարհումը բերի և իր սերնդին դաստիարակի այնպես, ինչպես Յուրի Դավթյանն էր և ինչպես նրա դաստիարակած երեխաներն էին։ Բարքու պատիվ Յուրի Դավթյան։ Կարծում եմ նվազագույնն էր, որ ընտանիքը ձեռնարկեց ու իրականացրեց։ Ճիշտ ասած, դրա համար ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ուղղել պատկան մարմիններին, քաղաքապետարանից Հանձին Կամո Արեյանին, քաղաքապետարանից Հանձին Ռազմիկ Մկրտչյանին, ով այդ հիվանդության օրերին վերջին մանավանդ շրջանում հնարավորինս աջակցում էր մեր ընտանիքին, և շնորհակալություն, որ ժամանակ հատկացրեցիք և եկաք։ Իր մասին կարելի է շատ խոսել, պարոն Սրափիոնյանը շատ հայտում ընդդատումը տվեց, ես ուզում եմ ավելացնել ևս մեկ մնութագրում, որը մեր Լուսահոգի դասախոսներից Նազարյան Դիմիթն էր ասում. Զգաստություն, գումարած զգացմունքայնություն, ներդաշնակում է զգացմունքայնության հետ,
եւ արարվում է չէ, մարդ բարձրագույն արժեքը, մարդ բարձրագույն արժեքը։ Միհասիր ջան, դե բոլորը գիտեն, բոլորը ճանաչում են, շատ երկար է ճանաչել։ Ես կխնդրեմ, եթե ցանկացում կա արտահայտվելու, եթե չէ, խնդրեմ համեցեք։ Արդեն արտահայտվեցի։ Հա, քեզից հետո էլ ոնց արտահայտվեց։ 35 տարվա պահանջները, բարով լինի։ Մենք այսօր հրավիրել ենք բոլոր այն մարդկանց, ովքեր ամբողջ կյանքի ընթացքում ուղեկցել են մեր ընտանիքին, ամենահարազատ, ամենամտերիմ ընկեր, բարեկամ, ծանոթ։ Ծերուններ կրթած վաստակաշատ դասախոսն անչափ կարևորում էր վաղվա քաղաքացու կերտման գործում մանկավարժի դերը, հատկապես հայոց լեզվի և գրականության ուսուցչի։ Նա համոզված էր, Արցախյան առաջին ազատամարտում հաղթել է հայոց լեզվի և գրականության ուսուցիչը, ով կրթել ու դաստիարակել էր հայրենասեր, ազգասեր քաջորդիների, որոնք ազատագրեցին հայրենի հողը։ Նրա դասախոսություններն առաջին հերթին կյանքի դասեր էին, ոչ թե սրտաճմլիկ, այլ իրական հայրենասիրության մասին։ Յուրի Դավթյանը վստահ էր, դեմ դիմաց կանգնած կռիվներում ազերի հրոսակները միշտ խայտառակ պարտություններ են կրել, միջդեռ դավադիր գործողություններում նրանք իրենց նմանը չունեն, վկան Սունգայիթի, Բաքվի ջարդերը։ Պրոֆեսոր առանձնահատուկ ոգևորությամբ ներգրաված էր նաև զինվորների կրթության գործին։ Այսօր արդեն աղոթքի պես է հնչում, թե ինչպես էր զինվորների հետ արտասանում «Ես իմ անուշ Հայաստանին»։ Ուրեմն